Նախ ես ուզում եմ սեղակի նախորդ ելույթի հետ կապված մի փոքր նկատողություն անել, այսպես ելույթները չի կարելի, բեմից հայհոյանք հնչել չի կարող, Էդմոն Մարուկյան և այլը։ Ժողովուրդ ջան, ելույթս ուզում եմ սկսել մի պատմությամբ, մի քանի տասնամյակ առաջ մեծ ռուս մտածող երգահան Վլադիմիր Վիսոցկուն տալիս էր հարցազրույց, Վիսոցկին տալիս էր հարցազրույց մի արևմտյան լրագրողի։ Հարցերից մեկը վերաբերվում էր Վիսոցկու խորհրդային իշխանությունների հարաբերություններին։ Հարցինի պատասխան Վիսոցկին պատասխանեց, ես խնդիրներ ունեմ իմ երկրի իշխանությունների հետ, բայց ձեր հետ դրանք չեմ քննարկելու, չեմ լուծելու։ Այնինչ այսօր առավոտյան արեցինք բոլորս միասին համաժողովրդական շարժմամբ, որևէ աղերս չունի այս պատմության հետ, ինչքան էլ փորձեն այդպես ներկայացնել, որովհետև մենք ոչ թե բողոքում էինք, այլ մեր եղբայրական դաշնակցային պահանջատիրությունն էինք հայտնում։ Ինչ էինք մենք ասում և արդյոք կար այդտեղ մի կետ, որի հետ համաձայն չի գոնե մեկ հայ։ Մենք ուզում էինք հարցնել, լավ դուք ոնց եք հանդիպում, բանակցում տասնամյակներ հայ-ռուսական հարաբերություններին վնասած մարդկանց հետ։ Դուք ոնց եք հանդիպում, բանակցում մարդկանց հետ, որոնք անցած տարվա նոյեմբերի 16-ին ազգային ժողովում լրիվ անհիմը, նույնիսկ վտանգավոր հակառուսական հիստերիա էին բարձրացրել, հապկի դեմ էին խոսում։ Հիշեցնեմ, մինչև հիմա չգիտենք, իրանք հապկին դիմել էին նոյեմբերի 16-ի համար, Ռուսաստանին դիմել էին, թե ոչ։ Ինչ էինք ասում մենք։ Մենք ասում էինք, որ ակնկալում ենք, որ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության Նախարարության հայտարարության մեջ, այս տարվա մարտի ավարտին տեղ գտած հայտարարության մեջ տեղ գտած հայտարարությունը, առ այն, որ ադրբեջանական զորքերը Փարուխից և Քարագլխից վերադառնալու են ելման դիրքեր, իրականացվելու է, ուզում էինք իմանալ երբ։ Մենք հարցնում էինք, թե երբ են վերադառնալու մեր գերի տղաները, վստահ լինելով, որ դրա ապահովումը ունակ է անել մեր ռազմավարական դաշնակիցը։ Մենք վստահություն էինք հայտնում, որ այլևս երբեք հակառակորդը մեր Արցախի հայրենակիցներին ցուրտ ձմռանը առանց վառելիք սոցիալական տերրորի չի ենթարկի։ Կա արդյոք մի հայ, որ այս հարցերի պատասխանը չի ուզում մնա։ Կա մի քանի հոգի այնտեղ նստած են ազգային ժողովում, մի քանիսն էլ կառավարության շենքում։ Մենք դարեր շարունակ կողք կողքի ռուս ժողովրդի հետ մասնակցել ենք պատերազմների, հաշտ, համերաշխ, դաշնակցային ապրել ենք, ու այդպես էլ շարունակելու է լինել, որովհետև մենք իշխանապողությունից հետո լինելու ենք ամուր, կանխատեսելի արտաքին քաղաքականությամբ դաշնակից մեր ռազմավարական դաշնակցի համար։ Մենք ևս մեկ անգամ, ինչպես գործընկերներս ասեցին, վերահաստատեցինք, որ մարդ, ով որ խաբեությամբ հավաքել է Հայաստանի ընտրողների 25%-ը, իսկ հիմա հետ է կանգնում իր ծրագրում նշած կետերից, իրավունք չունի մեր անունից բանակցը։ Մարդ, ում քաղաքական թիմը վախենում է ասել, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, մեր անունից բանակցելու իրավունք չունի։
Մենք եւս մեկ անգամ վերահաստատեցինք, որ այն ահռելի աջակցությունը, որը մեր երկիրը ռազմատեխնիկական աջակցության մասին է խոսքը, ստանում է Ռուսաստանից մինչև 2018 թվականը, սրանց իշխանության գալուց հետո դադարեց. Նաև եւս մեկ անգամ պնդեցինք մի բան. Մենք մեր դաշնակից երկրից ակնկալում ենք բացառապես այն, ինչի մասին պայմանավորվել ենք. Արցախը չի կարող լինել մանրադրամ համաշխարհային գեոպոլիտիկ խաղերում. Արցախը մանրադրամ չի, Արցախը հայրենիք է, ու երբեք որպես մանրադրամ գեոպոլիտիկ խաղերում չի ծառայել. Անընդունելի է, որ այն մարդամեկը ծախու լրագրողի պես, չնայած ինչ եմ ասում, այդպես էլ կա, գնում ա Բրյուսելից բողոքում ա Մոսկվայում, Մոսկվայից բամբասում ա Բրյուսելում. Այդպես արտաքին քաղաքականություն չեն վարում. Հասկանում եք, մենք հասել ենք մի կետի, որ Հայաստանի իշխանությունները հայ-թուրքական կարգավորման գործընթացի շրջանակներում ցեղասպանության ճանաչումից չեն խոսում, իսկ ԵՄ խորհրդարանը իր զեկույցի մեջ ներառել է կարևորությունը հայոց ցեղասպանության ճանաչման եւ հայ եւ թուրք ժողովրդների միջև կարգավորման գործընթացի համադրման։ Մենք հասել ենք այդ կետին, մենք հասել ենք այն կետին, որ ամբողջ աշխարհը ընդունեց, որ 44-օրյա պատերազմի ընթացքում Թուրքիան ամեն կերպ ներգրավված է եղել, մասնավորապես ուղարկել է վարձկաններ այս շրջան, ու սրանք դա չկարողացան կապիտալիզացնել, դա մոռացվեց, որովհետև սրանք դրանով չեն հետաքրքրվում։ Հիշեցնեմ, մի դեսպան ունեն Ամերիկայի Միացյալ Նահանգներում, պատերազմից մի քանի ամիս առաջ ինքը բացառում էր Թուրքիայի ներգրավումը ռազմական գործողություններին։ Այս է սրանց հեռատեսությունը։ Նաև շատ կարճ խոսեմ այսօրվա ճեպազրույցի մասին, որը տվեցին Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարը եւ այն անձը, որը կողքը կանգնած էր, Արարատ Միրզոյանը, նորից Երևանում, Հայաստանի մայրաքաղաքում չհամարձակվեց խոսել Արցախի ինքնորոշման իրավունքի մասին։ Պատկերացնում եք դուրս է ինչա խոսում։ Չնայած ինչի վրա եմ զարմանում, ազգային ժողովում ինքը վախեցավ ասի, որ Հադրութը, Շուշին ու մեր մյուս շրջանները օկուպացված են։ Այս մարդիկ են մեր անունից աշխարհի հետ խոսում։ Ու ամենակարևորը, այդպես էլ մենք չստացանք հետևյալ հարցի պատասխանը։ Հայ-ադրբեջանական մի քանի ձևաչափ կա հիմա ընթացող դեմարկացիայի, դելիմիտացիայի, այսպես կոչված խաղաղության պայմանագրի 3+3 եւ այլն, ոչ մեկում սրանք պարտադիր նախապայման չեն դրել մեր գերի տղերքի վերադարձը ու մեր երկրից, մեր հողից, Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից ադրբեջանական զինյալների դուրս բերումը։ Ես շատ խնդրում եմ այն մեր խաբված քաղաքացիները, որոնց խաբում են, որոնց ամեն օր ասում են, թե սա աթոռակռիվը, խցանումը, այդ երկու կետերը ներառված են մեր շարժման հրապարակած հայտարարության մեջ, ու դրա տակ սրանք ստորագրել վախեցան։ Միակ պայմանը, որ մեր երկիրը կարողանա արժանապատիվ, հայամետ ու ապագա ունեցող բանակցություններ վարել, դա առանց Նիկոլ Հայաստանն է, առանց Նիկոլ
Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան։